Ոնց որ կասեր մեծ ընվահանտերյան, նորից անձրև, մշուշ, ամպ, Պետերբուրգին հարմար եղանակ։ Հերթական անձրև այն օրերից մեկն է մեզ մոտ, մենք չենք կարող դուրս գալ ման գալու, ու դրա համար հիմա կպատրաստենք համեղ դեսերտ։ Եղափոխենք խոհանոց։ Տիրամիսուն ինձ համար ոչ թե տորտ, այլ վայելելու դեսերտ է, որ նստես, պատկերացես ոտքիդ ու վայելես մի բաժակ սուրճով։ Հիմա մենք ինձ այդպես էլ կանենք, ամբողջ ամառն անցավ ու տիրամիսուն չպատրաստեցինք, բայց փոխարեն ամառվա վերջում կպատրաստենք ու կվայելենք։ Ինչ համեզ պետք տիրամիսու պատրաստելու համար, տիրամիսուի թխված կաբլիցներ, սրանք պատրաստենք վերջում, մասկարպոն, ամորետո լիկյոր, սա նուշի լիկյոր է, կարող եք փոխարինել նուշի էսենցիայով, շաքարավազ է պետք լինել, կակաո և սերուցք։ Ձվի դեղնուցներն են մեզ պետք գալու, հիմա սպիտակուցը դեղնուցից կառանձնացնեմ, լուծվող սուրճ, հենց հիմա գլուծենք ջրի մեջ և երման ջուր։ Սա կթողնենք լուծվի, մինչև մնացած բաղադրիչները կպատրաստենք և սուրճի վրա կավելացնենք, օյ, երկու ճաշի գդալ ամորետո։ Սա կթողնենք, ես խաչի տամում, հետոյի համար հիմա նիշն ատամանում, խարնի առաջին քայլով սպիտակուցները կառանձնացնենք դեղնուցներից։ Ի տարբերություն մնացած բաղադրատոմսերի, ես դեղնուցը և շաքարավազը մի փոքր պետք է գոլորշու վրա եփեմ, մենք հում ձվի համը չենք սիրում և մի փոքր ձուն ստերիլիզացնում ենք, կարելի ասել, իր տհաճ հետևանքներից խուսափելու համար։ Եվ այդպես շատ ավելի լավ է, դեզ էլ եմ խորս, այդպես ավել։ Բլյուխ։ Ու մինչև լուսին խառնում այդուն, ձվի դեղնուցը ես շաքարավազը կավելացնեմ, առակ շշտ խառնի։ Այստեղ արդեն ջուրը եռացրել եմ, որ դեղնուցն ու շաքարավազը մի փոքր եփենք, այդպես ասած, խառնենք առակ, մինչև կփրփրի և վերցնենք վերակինց ու արդեն կասեմ ինչ ենք անելու։ Այլուր։ Տեսեք ոնց պրպրեց, հիմա սա կտեղափոխենք սառնարան, որպես մի փոքր սառի, որով հետև մասկարպոնի ու սերուցքի հետ հարելուց, որպեսի ստանանք միասեր գրեմ, ոչ թե կտրված, դրա համար սա կտեղափոխենք սառնարան մի փոքր կսառի ու արդեն կասեմ ինչ ենք անում։ Սերուցքը կհարենք, մի փոքր հարում ենք, մամ։ Ինչն ենք հարում։ Էդի։ Էդ ինչ է։ Կաց։ Սերուցք։ Սերուցք կվատ այդ կաչում։ Էդ չէ դա։ Այկ սերուցքն այսպես պնդացած, մամ հարուսն է։ Հիմա կխառնենք արդեն մնացած կրեմին։ Համուպա։ Սողով։ Այստեղ մասկարպոնն է, ավելացնում ենք ձվի ու շաքարավազի խառնուրդի վրա ու հիմա կհարենք։ Ու սերուցքը ավելացնում ենք մասկարպոնի ու ձվի վրա։ Բարս լեշն այսի խառնի շուտ մամալիցնիմ։ Ու հիմա սկսում ենք մեր տիրամիսուն հավաքել, առագ-առագ թաթախում ենք ավելորդ ջուրը, քամում ենք ու սկսում ենք դասավորել։ Ուրիշ ավելի
Հետաքրքիր տարբերակներ նույնպես կան ծիրամիսուին, դա ընթացքում էլի ձեզ համար կպատրաստեմ, ելակով տարբերակը, հենը շատ համեղ, բայց հիմա դասական տարբերակն ենք պատրաստում, որը ինձ համար ոչ պակաս սիրելի է. Կրեմն ենք լցնում. Կրեմն ենք լցնում. Աչկա չապով. Աչկա չապով. Պապուգայչիկ. Պապուգայչիկ. Ամուհի. Պապուգայչիկ. Թուրթակ. Ան թուրթակը. Մամա թուրթակը ուտում. Ու կրեմի վրա կակաոն ենք ավելացնում հիմա. Մամա. Ոնց ենք դիմանալու մոտ 2 ժամ, 3 ժամ, որ չենք չուտենք։ Իզմա։ Իզմա։ Спасибо։ Իզմա։ Мама, իզմա։ Իզմա։ Գրեմը։ Գրեմը։ Ամու գրեմը։ Եվ վերջին շերտի կակաոն։ Հաղանդով կպակենք մեր ծիրամիսում ու 2-3 ժամով կտեղափոխենք սառները, եթե կարող եք դիմանալ ավելի շատ, շատ ավելի լավ։ Ահա, լուս հիմա կտրատենք, տեսնենք ինչ ենք ստացել, տեսնենք համով ստացվել մեր ծիրամիսում։ Տեղի կտորից կտրեմ, ահա սիրելիներս, սա է մեր ծիրամիսուն, ոյսով եմ կպատրաստեք, ես տեսակ, շնորհակալ եմ, որ նայեցիք, լավ մնացեք, մինչ նոր հանդիպումներ, պակա-պակա, պակա-պակա,